Բարև ձեզ։ Ժողովուրդ ջան, իմ վերջին ելույթները բավականին շատ ռեզոնանս ստացավ։ Ես գոհ եմ իմ ելույթներից և իմ ժողովրդից, որ աստիճանաբար սկսում են միավորվել, աստիճանաբար շատ դանդաղ, բայց տեսնում եմ, որ մարդիկ, որոշ մարդիկ, որոնք ինձ հայհոյում էին, ես նրանց կարողացա կասեցնել, հասկացնել, որ հայհոյելով ոչինչ չի լինի, պետք է մենք իրար հարգենք, միավորվենք։ Հիմա ես ուզում եմ խոսեմ իմ ելույթների արձագանքների մասին, հատկապես հայության քանակի և նրանց այն մարդկանց, որոնք լիակատար լրիվ 100%-ով հայ չեն, նրանց ընդգրկելու մասին։ Որոշ մարդիկ գրում են, որ եթե մարդը չի ուզում հայ լինել, նրան ստիպողական չես կարող հայ դարձնել։ Այո, ես համաձայն եմ դրա հետ, բայց կարելի է աշխատել, կարելի է հասկացնել։ Ես այստեղ շատ-շատ իմ կյանքում հանդիպել եմ մարդկանց, որոնք 100%-անոց հայ չեն, բայց շփվելով հայերի հետ, շփվելով ինձ հետ, հատկապես աստիճանաբար ցանկություն են հայտնել օգնելու, աջակից լինելու յուրաքանչյուր հայի, ոչ թե Հայաստանին, ոչ թե պատերազմի ժամանակ, այլ ընդհանրապես հայերին, որ եթե հայը ինչ-որ մի նեղության մեջ է կամ թեկուզ ուսանող հայ է, որին պետք է ինչ-որ մի գիրք, մի տետր, մի գրիչ, ինչ-որ մի բան ճարել, ինչ-որ մի բան անել, օգնել, նրանք սկսել են օգնել, սկսել են հայությանը սատար կանգնել և իրենք էլ իրենց համարել են ոչ թե լիակատար հայ, այլ համարել են, որ իրենց նախնիները, իրենց արմատները հայությունից են և իրենց երեխաներին էլ իրենք անպայման կբացատրեն, կսովորեցնեն, որ նրանք էլ հայկական ցեղի ներկայացուցիչ են։ Դա մեծություն է, դա շատ լավ բան է, դա շատ գովելի արարք է։ Խնդրում եմ բոլորդ էլ այդպես վարվեք, ոչ ոք թող չհուսահատվի, որ որևէ հայի չի կարող վերադարձնել դեպի հայություն։ Դա սխալ է։ Մենք բոլորս էլ կարող ենք աշխատել և ապացուցել։ Շատ մարդկանց մոտ այսպիսի տպավորություն է առաջացել, այն մարդկանց ես ի նկատի ունեմ, որոնք ինչ-որ մի կաթիլ հայկական ինչ-որ մի ճյուղ ունեն, արմատ ունեն։ Այսպիսի կարծիք է եղել, դա այդ պրոպագանդան թուրքական պրոպագանդա է և մեր թշնամիների, որ հայերը լավ մարդիկ չեն, հայերը առևտրականներ են, հայերը խաբեբաներ են, հայերը բանդիտներ են և այլը, և այլը։ Այդպիսի հանդիպումներ շատ եմ ունեցել, մի անգամ նույնպես այդպիսի հավաքվել էին տարբեր ազգերի ներկայացուցիչներ և խոսում էին, նրանց մեջ կային վրացի, ռուս, ուկրաինացի, հրեա, ադրբեջանցի, ուզբեկ, կիրգիզ, տաջիկ, բելոռուս և այլ ազգերի ներկայացուցիչներ, բավականին մեծ քանակություն էին, նրանք քննարկում են, քննարկում, հետո մտածեցին, որ հայերն այսպես, այնպես։ Ես ուղղակի մոտեցա և ասացի, տղեկ, դուք հայ տեսել եք вообще ընդհանրապես։ Բա դու էլ ես հայ։ Հասկացա, որ ես էլ եմ հայ, բայց դուք ընդհանրապես տեսնում եք այն հայերին, որոնք փողոցում են քայլում, փողոցում են կամ, ասենք, միտեղ ինչ-որ մի բան են անում, ինչ-որ մի կարող է խուլիգանություն, կարող է ինչ-որ մի բան, բայց դուք մեծ հայերին չեք տեսնում։ Այն հայերը, որոնք իսկական հայ են, իսկական մեր ազգի ներկայացուցիչներ, նրանց դուք չեք տեսնում, նրանք իրենց գործին են, աշխատանքին, նրանք գիտնականներ են, գրողներ են, արտիստներ են, երգիչներ, կոմպոզիտորներ և այլ բոլոր այդ բարձր մակարդակի հայեր են, որոնց դուք չեք տեսնում։ Նրանց պետք է կարդալ, տեսնել հեռուստացիան, կարդալ գրականություն, կարդալ մամուլ, իսկ դուք ընդհանրապես թերթ չեք կարդում։ Որտեղից պետք է իմանաք, թե հայերն ովքեր են։ Եվ ես առաջարկեցի, որ սկսենք անվանել այնպիսի մարդկանց անուններ մեր ազգից յուրաքանչյուրս, որին գրեթե բոլորն են ճանաչում։ Իհարկե, հայտնի մեծ մարդկանց մասին։ Եվ գիտեք ինչ, բոլորը հրաժարվեցին։ Ինչու համար։ Որովհետև նրանք ինքները գիտեին իրենց հոգու խորքում, որ հայերն ավելի շատ են, որ ես անպայման հաղթելու եմ, դեռ չսկսած ես հաղթեցի։ Եվ բոլորը հրաժարվեցին, որովհետև ոչ մի ազգի ներկայացուցիչ չէր կարող ներկայացնել իր ազգի մեծերին, մեծություններին այնքան շատ, ինչքան որ ես կարող էի ներկայացնել։ Ահա մեր մեծությունը։ Մենք մեծ ազգ ենք, մենք հզոր ազգ ենք, ժողովուրդ ջան։ Նույնիսկ այն մարդիկ, որոնք մտածում են, որ հայերը պարտվեցին վերջին պատերազմում եւ այլը, 15 թվականին 100 տարի առաջ մեզ ջարդել են, մենք ոչինչ չենք կարել, նրանք ինքներ իրենց հոգու խորքում մեջ այդ բան չեն հավատում։ Ես նկատի ունեմ օտարներին եւ նրանց, ովքեր լրիվ հայ չեն լիակատար։ Այնպես որ ոչ մի դեպքում չի կարելի հրաժարվել։ Ես ներկա եմ եղել Ադրբեջանից փախած ուդիների, որոնք եկել էին Հայաստան, իսկ Հայաստանում չընդունեցին նրանք։ Նրանք թողեցին, հեռացան։ Հեռացան Հայաստանից։ Ես տեսել եմ քրդերի Ադրբեջանից փախած, որոնք փախել էին այդ 78-90 թվականներին։ Հայերը չընդունեցին նրանք որպես քուրդ։ Նրանք թողին հեռացան։ Եզիդներից շատ շատերը հեռացան, որ մենք չընդունեցինք։ Ասորիներ էին եկել Հայաստան, Ադրբեջանի սահմանից, որոնց նույնպես հայերի նման նեղում էին, նրանց էլ մենք չընդունեցինք։ Եւ մենք այդպես քիչ մնացինք։ Հիմա նայեք աշխարհի բոլոր ազգերին ու համեմատեք 100 տարվա ընթացքում ջարդերից հետո, եղեռնից հետո մենք ինչքան ենք եղել եւ մեր հարեւաններն ինչ քանակ են ունեցել։ Մենք ամենակիչն ենք աճել։ Մենք չենք աճել։ Համարյա չենք աճել։ Մենք պետք է լինեինք ամենակիչը, ամենակիչը այսօրվա դրությամբ 5-6 անգամ ավելի շատ, քան մենք կանք։ Բայց չկանք այդքան։ Ինչու՞։ Որովհետև մենք շատ արագ ձուլվող ժողովուրդ ենք։ Շատ արագ ձուլվող։ Հասկանում եք, այդ դա թույլ չտալու համար մեզ պետք է պրոպագանդա, մեզ պետք է աշխատանք, մենք պետք է ամենքս, յուրաքանչյուրս մեր շրջապատում ներկայացնենք հայությանը որպես այնպիսին, ինչպիսին կանք, ավելի ճիշտ։ Հասկանում եք, մենք ներողություն, ներողություն եմ խնդրում ընդհատման համար։ Ժողովուրդ ջան, ուրեմն դա է իմ պրոպագանդան։ Դա է իմ պրոպագանդան։ Հիմա անցնեմ մյուս հարցին, ամբողջ ազգը բաժանվել է մի քանի մասի, մի մասն ասում է Նիկոլն է թշնամի, մյուս մասն ասում է մյուսն է թշնամի։ Ես բաց տեքստով կասեմ, որ Նիկոլը երբեք էլ թշնամի չի եղել եւ ես նրան թշնամի չեմ համարում։ Նիկոլը շատ սխալներ է ունեցել։ Նիկոլը թույլ մարդ է, Նիկոլը ղեկավարացու չէ, Նիկոլը ամենաշատը կարող է լինել, ասենք, մեր մամուլի ինչ որ կենտրոնի ղեկավար, ինչ որ մի բան ղեկավարի, բայց նա որպես պետության ղեկավար, նա ղեկավար չէ, հատկապես ռազմական գործում։ Նա ցույց տվեց իր թուլությունը, իր թուլությունը ոչ թե պատերազմի միայն ժամանակ, այլ իր ղեկավարած այս 3 տարիների ընթացքում։ Նա ոչ մի մարդու մեղադրանք չառաջարկեց, նա թավիշ է անում, բայց Նիկոլը դավաճան չէ։ Նիկոլի տեղը ով էլ լիներ, այդ պայմանագիրը պետք է ստորագրեր։ Դա փակագծերը չեմ ուզում բացեմ, յուրաքանչյուր մարդ, որը հասկանում է այս աշխարհից, այս կյանքից, կարող է հասկանալ ու բացատրել։ Հիմա լսեք Նիկոլը ուր հասավ։ Մենք Նիկոլին կերանք, Նիկոլին դրեցինք ղեկավար, ընտրեցինք վարչապետ եւ սկսեցինք ուտել Նիկոլին։ Նիկոլը քաղաքականագետ չէր, դիվանագետ չէր։ Նրա յուրաքանչյուր խոսքից մենք սկսեցինք կառչել եւ հայհոյել։ Ինչ ուզում, լավ թե վատ, ինչ ուզում էր ասեր այդ մարդը, մենք անպայման նրա մեջ գտնում էինք վատը ու անընդհատ քարկոծում էինք։ Քարկոծում ենք, իսկ պաշտպաններն էլ շատ հիմար ձևով էին Նիկոլին սկսում պաշտպանել։ Շատ հիմար ձևով, ոչ դիվանագիտորեն, ոչ մասնագիտորեն, ուղղակի կան այնտեղ մի քանի հոգի, որոնք հիմար-հիմար ելույթ են ունենում, ես այտենց մարդկանց կամ չեմ լսում։ Չկա մի դիվանագետ, որը բացատրի, թե ինչու էր Նիկոլը սխալ։ Հիմա նայեք, տեսեք, Նիկոլն ինչ է արել։ Բացարձակապես ոչինչ, ոչ լավ, ոչ վատ։ Նա լավը նա էր, որ Սարգսյանին հեռացրեց, այդ կլանը հեռացավ մեզանից։ Այդքանը հերիք էր, որ Նիկոլը համարվեր որպես ազգային ինչ որ դրական մարդ։ Բայց Նիկոլի բացասական նա էր, որ խաբեց ժողովրդին։ Այսինքն նա խաբելն էլ այդքան մեծ չէր, նրան իրեն խաբեցին, նա չկարողացավ ընտրել կադրեր, նա հենվեց հին կադրերի վրա, նա հենվեց հավատալով մարդկանց, սրան նրան բերելով պաշտոնի եւ գեներալ տալով, որը գեներալ չէր, լեյտենանտի արժանիքներ էլ չուներ ընդհանրապես, շատ-շատ մարդկանց, այդ դա էր Նիկոլի սխալ։ Նիկոլի սխալն նա էր, որ Մանվելին ջրի երես հանեց, ցուցադրեց, մարդիկ ինֆարկտ ստացան նրան տեսնելով, բայց ոչինչ չարավ։ Ոչինչ։ Ազատ արձակեց ու всё։ Նիկոլի սխալն նա էր, որ գոռում էր, բայց այդ գոռոցի մեջ ոչինչ չկար։ Իմիջիայլոց ժողովուրդն ուզում է հաչան շունը կծան չի լինում։ Պետք է անել ճիշտ քաղաքականագետ, դիվանագիտորեն։ Հիմա տեսեք մեր առաջին նախագահին։ Աղքատության միջից մեր մատենադարային պատվալներից եղավ, նկուղներից, ու դարձավ նախագահ։ Լավ, լավ եղավ, թող դառնար նախագահ, բայց հետո նա երբեք այդպիսի ապարանքներ չէր կառուցի եւ այդպիսի մեքենաներով չէր շրջի եւ այդպես ունևոր չէր լինի, եթե նախագահ չդառնար։ Նշանակում է նախագահությունը կերակրում է ինչ որ մեկին։ Հավելյալ կերպով նախագահական աշխատահորձով այդպիսի չես կարող դառնալ։ Վերցրեք Քոչարյանին, ինչպես ասում է ժողովուրդը, ծակ շալվարով եկավ, հիմի ես չգիտեմ ինչ մեքենաներ է քշում, ինչպիսի ապարանքներ ունի, ինչպիսի հարստություն ունի։ Այդքան արագ ոչ ոք չի հարստանում, նշանակում է նախագահությունը կերակրում է ինչ որ տեղ ծածուկ կերպով։ Մենք դա ենք ասում, Քոչարյան, մենք չենք ասում, որ դու անպայման գող ես, ուղղակի կա մի ճանապարհ, որտեղ այդ գողությունը չի երևում, ժողովուրդը չի նկարում, իսկ դուք հարստանում եք, այդ դա մենք ի նկատի ունենք։ Նույնը Սարգսյանը, եթե նա ի վիճակի էր իրեն իր երիտասարդացման համար միլիոններ ծախսի Կորեայում, եթե մինչև նախագահ լիներ, նա չէր կարող դա անել։ Ուրեմն նա ինչ որ լևի ձախ ինչ որ մի եկամուտ ուներ, որտեղից դա պետք է պարզել, դա պետք է պարզել ու հասկանալ, հասկանում եք։ Նիկոլը չհասցրեց դա անի, գուցե և արել է, մենք չգիտենք, քանզի այս պատերազմում ուղարկած փողերը կորան ու ոչ տեղ չհասան շատ շատերը։ Այսօր ես Ֆրանսիայից եմ արձագանք ստանում, Ամերիկայից, Ռուսաստանից, որ ուղարկված փողերը չեն հասել տեղ։ Գուցե Նիկոլն էլ ինչ որ տեղ մի բան արել է, բայց մենք չգիտենք, առայժմ հետո կիմանանք։ Հասկանում եք, ժողովուրդ ջան, այ էս ա մեր սխալը, որ մենք դնում ենք մարդկանց, հասկանում ես, նշանակում ենք, բայց չենք պայքարում նրանց դեմ։ Նիկոլի ընտրվելուց հենց երկրորդ օրը ես ելույթ եմ ունեցել, ասել եմ՝ շնորհավորում եմ ձեզ, հայ ժողովուրդ, բայց լսեք, ելեք հաջորդ օրը պայքարելու նիկոլականների դեմ, ոչ թե պայքարելու նրանց ջախջախելու, նրանց ոտի տակի ցեխ հավասարացնելու, ոչ, այլ նրանց դեմ պետք է պայքարել, որ նրանք սխալ չանեն։ Հասկանում եք, պետք է վերահսկել յուրաքանչյուր քայլը, պետք է ղեկավարը չունենա այն հնարավորությունները, որ ժողովրդից թաքուն հարստանա։ Չպետք է լինի։ Թող այդ ղեկավարը մի լավ բան մտածի ու դրանով հարստանա։ Մենք դա կողջունենք։ Հասկանում եք։ Ասեմ ձեզ Նիկոլի եւ Ալիևի հարց ու պատասխանը։ Նիկոլը չի պատասխանում։ Նիկոլը ոչ մեկին չի պատասխանում։ Նիկոլը նույնիսկ Մանվելին չէր պատասխանում։ Ինչ թե մնաց Ալիևին։ Նիկոլը վախկոտ մարդ է։ Նիկոլը չի կարող պատասխանել, Նիկոլը լեզու չունի, Նիկոլը միայն կարող է ելույթ ունենալ հանրության առաջ հռետորական իր տաղանդով։ Իսկ դիվանագիտորեն նա ընդհանրապես հնարավոր չի կարող։ Նա լավ մարդ է, վատ մարդ չի, բայց հնարավորություն չունի, մարդու հնարավորություններն այդքանն է, չես կարող գնդակարել դրա համար։ Հիմա ես ասեմ, ես ռուսերեն ելույթ ունեցա եւ Ալիևին հրավիրեցի երկխոսության։ Ես այսօր էլ պատրաստ եմ նրա հետ ելույթ ունենալու, խոսելու, բաց հեռուստացությամբ։ Եւ նույնը արեցի Նիկոլին դիմաց։ Եւ հետո ասեցի, որ եթե հանկարծ, ես դες հարգում եմ, մի երկու հարց ունեմ տալու, հա ես հասարակ մի մարդ եմ։ Բայց ասեցի, որ եթե դուք չանեք դա, չկազմակերպեք, ես կհամարեմ, որ դուք վախեցաք մի հասարակ մարդու հետ խոսելու։ Ինձ դրա համար նույնպես քարկոծեցի, թե նրանք իրենց բարձրությունից չեն իջնի քեզ հետ խոսելու։ Հասկանում եք, ես եմ բարձր, ոչ թե նրանք։ Հիմա ես ձեզ ասեմ, Եզոպոսին ինձ հարուստներից մեկը, Քսանթոսի ընկերներից մեկը ասում է. «Հələ լստի ընկեր, դու ով ես»։ Եզոպոսն ասում է. «Ոչ ոք»։ Ասում է. «Չհասկացա, ոչ ոքն ի՞նչ է, ով է»։ Ասում է. «Հիմա ես քեզ բացատրեմ, դու ով ես»։ Ասում է ես քաղաքագլուխ եմ։ Ասում է որ հանկարծ դուրս անենք քաղաքագլխից, ինչ կդառնաս, ով կլինես։ Ասում է դե կգնամ, ասենք մի հիմնարկ կղեկավարեմ։ Ասում է եթե տեղից էլ դուրս անեն, ինչ կանես։ Դե կգնամ, ասենք մի բրիգադիր կլինեմ։ Ասում է բա որ բրիգադիրությունից էլ դուրս անեն, ինչ կանես։ Դե ասում է ոչ մի բան, ոչ ոք, ինչ կլինես, ասում է ոչ ոք։ Մեր տանը կմնամ ոչ ոք։ Ասում է հիմա ես այդ ոչ ոքն եմ, ախպեր։ Ես արդեն այդ բարձրությանը հասել եմ, դու դեռ չես հասել, դու դեռ պիտի այդքան քայլես, որ ինձ հասնես։ Հիմա ես պրեզիդենտ չեմ դառել, ես նախագահ չեմ դառել ու չեմ էլ ուզում դառնալ։ Ինձ պետք չի դա։ Երբեք չեմ էլ ձգտել։ Բայց ես այն բարձրության վրա եմ, որ Ալիևն ու этот Փաշինյանը պետք է շատ հաց ու պանիր ուտեն ու որ հասնեն իմ աստիճանին, որ հասնեն այդպիսի հասարակ մարդ դառնալու։ Նրանք հասարակ մարդիկ չեն եւ ընդհանրապես նրանք մարդկությունից շատ հեռու են։ Այնպես որ ես իմ ասածի տերն եմ, ես այժմ համարում եմ նրանց վախկոտներ երկուսին էլ։ Վախկոտներ, որոնք վախենում են հասարակ մարդու հետ խոսել։ Նրանք իրար կարող են հայհոյել, իրար հետ կարող են խոսել, բայց հասարակ մարդուց նրանք վախենում են, վախկոտներ են։ Նրանք չեն վախենում ռումբից, չեն վախենում զորքերից, չեն վախենում բանդիտներից, չեն վախենում ոստիկանությունից, բայց վախենում են ինձ նման հասարակ մարդուց։ Հասկանում եք։ Եթե տեղ հասավ, ես շատ ուրախ եմ, ժողովուրդ ջան։ Այնպես որ բերեք, շատ չքարկոծենք, սպասենք ընտրությունների։ Մեզ պետք է ընտրել։ Գիտեք ինչ, ես էլ համաձայն եմ շատ շուտափույթ եւ Նիկոլին հանենք, եւ Քոչարյանին հեռացնենք ասպարեզից, եւ այս 17-ից բոլորին, որոնք շինծու են, որոնք ընդհանրապես ազգի մասին չեն մտածում, որոնք իրենց կուսակցություններին անուններ են սիրում, սիրում Լուսավոր Հայաստան, Գեղեցիկ Հայաստան, Արևավառ Հայաստան, չգիտեմ ինչ, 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 ինչ հիմար արտահայտություններ, ժողովուրդ, որտեղ եք տեսնում նրանց Լուսավոր Հայաստանն ու Արևավառ Հայաստանը, որտեղ եք տեսնում նրանց կառուցած Բարգավաճ Հայաստանին, որտեղ է բարգավաճել Բարգավաճ կուսակցության, Հայաստան կուսակցության որևէ մի օգնությամբ ով է բարգավաճել, կամ Լուսավոր Հայաստան կուսակցությունը որտեղ է լուսավորել, ում է լուսավորել, բացի հայհոյանքներից, բացի հիմար խոսակցություններից ոչ մի բան չես լսում։ Ով է լուսա, ես չեմ ուզում այդպիսի կուսակցություններ, ես չեմ ուզում Բարգավաճ ու Լուսավոր Հայաստան կուսակցություն, ես ուզում եմ Բարգավաճ ու Հայաստան, Լուսավոր Հայաստան, ոչ թե կուսակցություն։ Քայլեք քաղաքների մեր փողոցներով, շիկ, этот, շիկ գրասենյակներ են սարքել, նստել մեջը, իսկ իրենց առաջի փողոցը քանդված է։ Ի՞նչն է դրա լուսավոր, ի՞նչն է դրա բարգավաճ։ Բարգավաճը 4 պատի մեջ չի լինում։ Բարգավաճ կուսակցությունը պետք է ամբողջ պետությունը բարգավաճեցնի։ Լուսավորը նույնպես, այն մյուսները նույնպես, որոնց անունները իսկի չեմ էլ ուզում հիշեմ կամ չեմ էլ հիշում, ինձ պետք էլ չի ուղղես ծանրաբեռնեմ։ Ահա թե ինչ է պետք անել, ժողովուրդ ջան։ Ժամանակ է պետք շահել, մենք առայժմ չունենք թեկնածու, որ Նիկոլի տեղը նստի, չունենք։ Այսօր ես մի հատ բան լսեցի, ելույթ Գյումրիից, Հարությունյան թե Հակոբյան, ազգանունով մի տղա էր, ահա թե ինչպիսի մարդիկ են մեզ պետք։ Այդպիսի մարդիկ են մեզ պետք։ Նայեք, չգիտեք, ընտրեք։ Այ այդպիսի մարդկանցից, այդպիսի ջահել մարդկանցից, այդպիսի խելքով ու այդպիսի մտածելակերպ ունեցող մարդկանցից է պետք ընտրել։ Մենք առայժմ չունենք թեկնածու, մեզ պետք է ժամանակ շահել։ Մեզ պետք է ժամանակ շահել ժողովրդին, մինչև մենք կընտրենք մեր առաջնորդը, որը կդառնա մեր ղեկավարը, որը Հայաստանը կներկայացնի օտար հողերում, օտար ափերում, եւ մենք չենք ամաչի։ Ես ամաչել եմ եւ Պետրոսյանից, եւ Քոչարյանից, եւ Սերժից, եւ Նիկոլից։ Նրանք արտասահմանում, այլ ափերում, նրանք իրեն չեն ցուցադրել որպես իսկական հայ։ Նրանք ցուցադրել են հայերին որպես թույլ, անճար, ուղղակի դատարկ տոպրակների պես մարդիկ։ Եւ նրանց վրա, ինձ թվում է, բոլորն էլ ձայն են բարձրացրել, իսկ նրանք լռել են կամ չեն կարող, կամ էլ եթե խոսեցել են, նրանց լսող չի եղել։ Ահա ինչ է մեզ պետք։ Այսօր մենք Ալիևը ասում է, որ Հայաստանին զորք պետք չէ։ Գիտեք ինչ, իհարկե պետք չէ ըստ Ալիևի, ըստ որևէ մեկին։ Այդ որ թշնամուն ա պետք, որ իր թշնամին ուժեղ զորք ունենա։ Ճիշտ է ասել, իր տեսակետից։ Բայց դա ճիշտ չէ հայության տեսակետից։ Հայաստանը, եթե ուզում է պետություն ունենալ, մենք առայժմ պետություն չունենք, եթե ուզում է պետություն, մենք պետք է ունենանք զորք, զենք։ Զենք։ Մենք այսօր զենք չունենք, ոչինչ չունենք։ Մենք այսօր հույսները դնում ենք որևէ մի այլ պետության վրա, որ մեզ կօգնի։ Չեն օգնելու ոչ մեկը։ Ում էլ հույսները դրեցինք, մենք ջարդվելու ենք ու քիչանալու։ Մենք չենք աճելու։ Որպեսզի մենք աճենք, պետք է ունենանք վրեժի ցասումով լցված զորք, որը պետք է զինված լինի մինչև ատամները, եղած և չեղած այսօրվա, որ կա կամ չկա այդպիսի զենքերով, զենք, որը պետք է սարսափեցնի աշխարհը, ոչ թե իր հարևաններին, այլ աշխարհը պետք է սարսափի։ Այո, դա կլինի քիմիական, բիոլոգիական, ատոմային, նեյտրոնային, թե ինչ, դա ոչ մի նշանակություն չունի։ Մենք պետք է այդ զենքը ունենանք, պաշտպան, թող մեզ բլոկադա հայտարարեն, թող մեզ նեղեն էկոնոմիկապես, թող ճանապարհները փակեն, առանց էլ մենք բլոկադայի մեջ ենք, փակ ա բոլոր ճանապարհները, թող հայհոյեն, ինչ ուզում են անեն։ Իսկ եթե շատ կնեղեն, այդ զենքը մենք կարող ենք օգտագործել մի փոքրիկ հողակտորի վրա, մեր թշնամիների իհարկե։ Այդ դեպքում աշխարհը կսկսի մեզ հարգել։ Հիշեք, թե ոնց ստեղծվեց հնդկական ատոմային ռումբը։ Ոչ ոք չկարողացավ ձայն անի։ Նույնը և Պակիստանինը, այսօր Իրանն է դրան պայքարում, Թուրքիան է գնում այդ ճանապարհով։ Հասկանում եք։ Այդ զենքը պարտադիր չէ, որ ոչնչացնի աշխարհը, պարտադիր է, որ աշխարհը վախենա։ Եվ մենք այսօր, որ նշում ենք 100-ամյա մեր դժբախտության 100-ամյակը, որ ստորագրվեց Լենինի կոտրված ձեռքով, հասկանում եք, մենք դա ոչ մեկին չենք կարողանում ներկայացնել, ինչպես և Եղեռնը։ Թքած ունենամ այդ Եղեռնը ընդունողների ու չընդունողների վրա, և թքած ունենամ այդ պայմանագիրը ընդունող կամ չընդունողի վրա, դա մեզ ոչինչ չի տալի, ոչ մի լավ բան չի տալի։ Մենք պետք է ունենանք ուժ, եթե մենք ուժ ունենանք, այսօր այդ պայմանագիրը չեղյալ կհամարեն աշխարհի բոլոր ժողովուրդները։ Բայց այսօր մենք ոչնչություն ենք ընդհանրապես։ Թուրքիան կանգնեց ու աշխարհով մեկ հայտարարեց, ես թքած ունենամ Սևերի պայմանագրի վրա։ Հասկանում եք, բայց որ Սևերի պայմանագիրը ստորագրող ոչ մի պետություն գլուխ չբարձրացրեց։ Այսօր Թուրքիան, որ մտնում է ՆԱՏՕ-ի կազմի, ձեր կարծիքով նա ՆԱՏՕ-ական է? Ոչ։ Նա ՆԱՏՕ-ի մեջ մտել է, որ ՆԱՏՕ-ի պետությունների բերանը փակի և իր գործն անի։ Ոչ մի ՆԱՏՕ-ի պետություն գլուխ չբարձրացրեց, որ Թուրքիայի ձեռքը բռնի։ Իր եղբայրն է, որ ես ինչ ես անում։ Ոչ մեկը։ Հասկանում եք, որովհետև Թուրքիան ուժ է ներկայացնում։ Վախենում են բոլորը։ Ինչ են վախենում, ես չեմ հասկանում։ Ադրբեջանցին վատ մարդ չէ, շատ լավ մարդիկ գիտեմ ադրբեջանցի, բայց կան և շատ վատ մարդիկ։ Ադրբեջանցուն ուղղակի պետք է կողքից ինչ որ մի էներգիա հաղորդվի։ Երբ որ էներգիա է հաղորդվում, լավ էներգիա, նա լավն է դառնում, վատ էներգիա, նա շատ վատն է դառնում։ Այսօր նրան հաղորդված է վատ էներգիա Թուրքիայի կողմից։ Եվ նա այսօր մեր թշնամին է համարվում։ Համենայն դեպս ինքն է համարում մեր թշնամին։ Իրեն համարում է հայերի թշնամի, որը տանում է հենց իր ազգի կործանման։ Հասկանում ես, բայց մենք չունենք ոչ Թուրքիա, ոչ էլ որևէ մի պաշտպան։ Այսօր մենք մենակ ենք ամբողջ աշխարհում։ Հետևապես այդ էներգիան, որը մեզ կտանի դեպի պայքար ու հաղթանակ, պետք է ինքներս որոնենք։ Եվ այն 10-14 միլիոնանոց ժողովուրդը, որ ունենք, դրանք քիչ են։ Քիչ են դրա համար ես պրոպագանդում եմ, ասում եմ, որ պետք է յուրաքանչյուր մարդու շրջել դեպի հայություն, նույնիսկ այն մարդը, որը հայից կաթիլ արյուն էլ չունի, պետք է ապացուցել, որ մենք հայերս ուրիշ ազգ ենք, մեր հայերս կուլտուրական ենք, կրթված ենք եւ ամենակարևոր, որ այդպիսին լինելով, բարձր մակարդակ ունենալով, մենք կարող ենք վրեժ լուծել։ Մենք նաև կարող ենք վրեժառու լինել եւ մեզ կհարգեն, ժողովուրդ ջան։ Այսքանն այսօր, ցտեսություն, բարին ընդ ձեզ, սիրում եմ ձեզ, մտածում եմ, որ դուք կգնաք, կգաք մի հայտարարի եւ կպայքարեք, ժողովուրդ ջան, միասին, մի ձայնով եւ ոչ թե պառակտված։ Այսօր այդ 17-ին հեռացրեք, միացեք, ստեղծեք մի կուսակցություն թե կազմակերպություն, որի անունն է «Հայ եմ ես», եւ մենք կունենանք հաջողություն։ Ցտեսություն ձեզ։